Georgian, ai sens երկու պարով ենք սրանց կրելու, ai sens համեր աշխություն ենք բերելու, մեր ազգը այլևս չի պարակվելու, սև ու սպիտակներ չի լինելու, ժեխեր, զոմբիներ, նախկիներ, ներկաներ չի լինելու, Սասունիտ պարով ենք կրելու, էսա համեր աշխությունը, էսա իրականությունը, ai sens գնալու ենք առաջ, Georgian! Տեսակ որ միասին ենք լինում իշկան ուժեր ենք, տեսակ որ առաջ խնդիր ենք դնում, դա լուծում ենք ու դա անկասելի է, այսպես պետք է գնանք առաջ, ուրեմն քաղաքում արդեն խցանում նրանք 9 բալից ավելը, այսպես շարունակելու ենք, այսպես է լինելու. Ուրեմն, այսօր մեր առաջին շենք շրջափակման գործողությունն է, քաղաքապետարանի աշխատակիցները, որ 6-ին պետք է գնային տուն, արդեն 1 ժամ շրջափակման մեջ են, մենք այսօր ունենք նաև այլ ծրագիր, ես առաջարկում եմ, համամենք մեր առջև դրած խնդիրը լիարժեք կատարված, առաջարկում եմ բացել բոլոր բուճկերը ու շարունակել մեր հաղթական երթը, մի հատ ինձ հատ կարգախոս ուշեցին, եկեք ես էլ մի հատ փորձենք, հետևյալն է, ոստիկան արտնացին մեր պայքարին միացին, ոստիկան արտնացին մեր պայքարին միացի, ոստիկան արտնացի մեր պայքարին միացի, խնդրում եմ մուտքերը բացեք, երթուղենք, շարժվենք առաջ, իմիջայլաց ասեմ, եթե քաղաքապետը խելքի չկա, հաջորդ ոչ թե մի ժամ է լինելու, այլ մի քանի ժամ,